Ուրեմն արքայության փնդրդուքի նյութի մեջ Քրիստոս շատ արագներ կպատմի։ Okay, հիմա պիտի առադառնանք ադոր, քանի մարագի մասին պիտի խոսենք, որտեղ Քրիստոսին է նույն հարցը Բուդային եւ ինքը արագներով կփաթաթի։ Կրնան գսել, որ արքայությունը ամենուս նպատակն է։ Okay, ինչ որ գնենք, հանուն արքայության գնենք, Աստծո հետ ընդալու, բայց շատ քիչերս գիտեն, թե ինչի գնմանի այդ արքայությունը, կամ մեր պատկերացումներ ունենք, եւ այսինքն դեռ գուկանք, որ բամը գփնդրենք, որ ոչ գիտենք ուր է, ոչ գիտենք ինչի գնմանի, հա, եւ նույնը Հիսուսին հարցուցին։ Okay, դարձնենք այդ երկուքը, այսօրվա սլայդերը էջի վրա են, հա։ Ուրեմն Ղուկասի 17-րդ գլուխ 20-21 համար։ Նույն հարցումը փարիսեցիներ ունեն, okay։ Փարիսեցիները Հիսուսի հարցուցին, թե երբ պիտի գա Աստուծո թագավորությունը, որ նաև արքայությունն է, անիգա պատասխանեց. Աստուծո թագավորությունը արտաքնապես տեսաների նշաններով պիտի չկա, կամ պիտի չսեն, թե ահա հոս է կամ հոն, որովհետև ահա Աստուծո թագավորությունը ձեր մեջ կգտնվի։ Այսինքն շատ շատ կարևոր է, այսինքն Աստուծո թագավորությունը հոս է, թե մեր իմ մեջս է, քու մեջը դե, եւ թե մեր միջև է, հա, այդ մեր մեջը սածը այդ տարբեր մակարդակներում ասում է, եւ մեր քիթի դագին։ Բնականաբար Աստծո արքայության ամբողջական երևումը Գեֆորի ներկայության մեջ է, երկնքի մեջ է, վստահաբար, բայց անոր ճաշակումը ոստերեն սկսի, հա, ինչ ասենք ամեն ժամերգության կամ ամեն աղոթ գնելու հայերը գսենք, չէ՞, Եհեսցե արքայություն կո, հա, ներկա ժամանակով գրված, մենք հիմա գտնենք Աստծո արքայությունը Եղեցին կամքո, չենք ասել, որ օր մկակու արքայություն, ոչ, Եհեսցե արքայություն կո, իսկին մեր Եղեցին, եթե մեզի սորվեցուցած է, մշտապես խնդրենք, որ Աստծո արքայությունը կա։ Շատ լավ, որպեսզի գիտնանք ինչ է մեր հանդիպման նպատակը երրորդ էջին վրա, պետք է այսօր նայինք ուր է արքայությունը, ինչի գտնանի եւ ինչ կփնտրեն, եւ այդ հարցումներու պատասխանը ոչ թե պիտի հորինենք, այլ պիտի ավետարանը հորինենք, բացենք ավետարանը եւ նայենք Հիսուս ինչ կսի արքայության մասին։ Մա դժբախտաբար, թե բարեբախտաբար, Հիսուս շատ հազվադեպ ուղղակիորեն կխոսի արքայության մասին, հա, եսե արքայությունը գնմանի ասոր, եւ չի ասել ասի ինչն է արքայությունը, գնմանի ասոր, բայց մենք գիտենք բանիմը նմանողը դերինքը բանը չէ, որ մենք կփնտրենք, եւ ինչու անան կսե Աստված, հա, ինչու արքայության մասին պատկերներ գուտա, որտեղ արքայություն հասկացողությունը կամ իրականությունը անսահման բանն է, հա, անբացատրելի մեծ բանն է, իսկ մենք մարդիկս սահմանափակ ենք, հա, մեր կարողություններով, մեր ուժերով, մեր հասկացողությամբ։ Գիշեք Օգոստինոս Իրանելի այդ ձովեզերքին քայլերը, հա, Օգոստինոսը մեծ աստվածաբան էր, եւ քալեր կսել շատ գիրքեր գրածել, եւ կսել հաջորդ գիրքը սուր երրորդության մասին կգրեմ, եւ գքալե գջենե, եւ կսել, որ հասկնամ երրորդությունը, եկին քալածադենը գտեսնա ձովափին բզդիկ դղամը, փոսմը փորել է, կերթա ափով գբերե, ջուրը մեջ կտեսնա, ափով գբերե, ջուրը մեջ կտեսնա, կսել բզդիկ դղա ինչ կնես, կսել ուզեմ աս ամբողջ ձովը հոս պարգել, աս բզդիկ փոսի մեջ, կսե ինչպես կլդա, ատ մեզ ծովը ասպզդիկ փոսը, անար կսե է ինչպես տունք ուզես ատ մեզ երորդությունը կրվուտ մեջ պավեցնել, ան կսե երբ զդիկը վեշտակ կտարնա, ասպս պատկան գուտա, որ ամեն բան իր չապը ու սահման ունի, բայց երորդությունը ամեն ինչ կպարակրի մեջ։ Նույն ձևով ար, Աստված նույն էր, այսինքն հոգևոր է արքայությունը, մենք մարմարով ենք, մարմնավոր ենք, մեր մարդկային լեզվով, սամանակակ բարերով չենք գտնալ հավիտենական թագավորությունը բացատրել,
Բայց երբ որ բամը չեն կրնար բացադրել, ինչ կնենք? Օրինակ գուդանք, հա, պատկերներ գուդանք, հիմա ասենք, եթե բզդիգիս բամը պիտ բացադրեմ, չեմ կրնար իր ուղեղի համաձայն բարերը, ասեմ, նգարը գցեցեմ, ասեմ, ասինա է, ասի բիդիշես, ասին չտեսնաս, ասին չբիդինաս, նույն ձևով է Քրիստոս, Քրիստոս նույն է, սավ, և 33 կամ 36 անգամ առանգներով գխոսի արքայության մասին, արքայությունը գնմանի ասոր, սերնացանը, արքայությունը գնանի ասոր, ասենք տարիսամարացին, անարակ որդին, մարդը մեծը հարուստ, որ գնաց թանգարդին քարկենեց, ամեն ինչ արքայության նշաններ, հա, և առագներեն են նաև դաշտի մեջ աշխատողները, և այս ամբողջ առագները նորեն մեզի լման պատկեր չեն տար, օքեյ, արքայության կարծես տարբեր գույներու մասին գխոսին, հա, որովհետև ինչու գխոսեր Հիսուս առագներով, ուտե մենք մարդիկս պատմությունը գիշենք, մա եթե մարդիկ ուկան գսեն, ահա դեր էր ավոր քարոզ էր, գսեն ինչի մասին էր, օքե, խոս էր, հա գիշեմ ասիր, որ երբ որ կացեն են գերեզման, ասիր մեկը մահացեր էր, և զավակը որում հետ մահացեր էր, ասա, որ մեզի առաջ ջուր կբերեին, հիմա չեն բերել, ինչ եղավ, մարդն ասել, որ առաջ նոր մեռել էինք, ամեն մարդ գիշեր մեզի աղոտներով, ադի մեզի ջուր գնար, մխիթարան գնար, հիշեն մարդ, պատմություններ գիշեն, և մեր կյանքի մեջ արասանք, հա, անհրամալը Քրիստոս նույն սկզբունքը գործածեց, որպեսզի իր շուրջի մարդիկ, չմոռնանք, հա, բան չեն, համալսարան կացող մարդիկ չէին, մարդիկը հողագործությամբ, ձկնորսությամբ, որսորդությամբ զբաղող մարդիկ էին, նույն ձևով է խոսեր, այո, և հիմա մեկ հատ նայենք ինչ է առակը, 5-րդ էջի վրա առագի բացադրություն, ուրեմն Հիսուս ուսուցման ձևեր ուներ, օքեյ, տարբեր ձևերով գխոսեր, օրինակ երբեմն գործածեր շիտակ ասացվածներ, այսինքն ուղիղ խոսքս էր, օրինակ եթե լերան քարոզը գիշեք, լերան քարոզի մեջ առակ չի գա, ուղիղ ուղություններ գուտա, ուղեցույց է, գնա եղբորը թեզ հաշտվիր, աչկով նայեցար նույնն է ինչ-որ սրդով, սրդիտ մեջ էր և մարնով էր, շիտակ-շիտակ խոսքերով գսա ամեն ինչ, և այս կյանքի մասին է, իր շիտակ խոսքեր այս կյանքի մասին է, հա, երբեմն գխոսեր առածներով, հա, առած կամ ասացվածք հայերենի մեջ նույնն է գրեթե, հա, ասենք գսել, որ գույնը գույնին ինչ գնե, չի գրնար առաջնորդել, երկուպնար փոսը գինա, հա, դյուրին է, կամ գսել, որ ցկեցեք, որ մերելները մերելներում թաղեն, հա, այսինքն այդ մարդիկը, որ խավարի մեջ են, մեկի մյուսին նետելով պիտի դիննա, ցկեցեք իրենց, հա, մերելը մերելին պիտի թաղեն, դուք չեք կրնար բամները, հա, երբեմն այդ պատկերավոր խոսքեր գսեր, ինչպես մենք ունենք, չէ, ասենք, բանը, օրը կարում պիտի գա, օքեյ, ինչ կսենք, էջ մի սատկիր կարում պիտի գա, ասենք, ասենք, սպասը եղեր, հա, Քրիստոս ար գսեր, որ գիշեք հարստության մասին խոսած ադենը, սա ավելի դյուրին է, ուղթը ասեղի ձագ են, մոգուսես ասեղ հսկա ուղթը, տեսած եք չէ, ուղթ և ասեղի ձագ, ինչպես գրլա, իսկեն դժվարության չապը ծույց տալու համար, Քրիստոս պատկերավոր խոսքեր դու գործածեր, հա, բայց երկու բանն էր գսի, այվ ավդանի է, թե ուղթ է հաստպարան, այսքին երկուքի նպատակ նա դժվարը լալն է, կամ գրեց է անհնարը լալն է, դվ հաստպարանը և ասեղը նորեն դժվար է, այո, բայց կոն է ուղթին չարձ է, և մյուս մեթոդը, որ կգործած էր Հիսուս, առագն է, ուրեմն ինչ է առագը, երկրային պատմությունը երկրային իմաստով, այսինքն թե բամն է, որ երկրի վրա եղած է կամ կրնալ լալ, բայց իր վերջնական նպատակը երկինքի իրականությունն է, հա, իրական պատմություն, բայց բացարձակ իմաստ ունի, երկինքը ավիդենականությունն է, նույնը և առագները, այսինքն այդ առագը պատմած, վերջ վերջո վերջնական նպատակը
հավիտենականության թուրմը բանալն էր, որ մարդոց տարբեր ձևերով սկսային մտածել և միայն մեկ ձևով չմտածեին։ Ինչու առակներով գխոսեր Հիսուս, okay, աս հարցումը երբևէ տված եք, նույնը ով հարցուց Հիսուսին, աշակերտները, ահա, Մատթեոս 13-ի մեջ, երբ որ Հիսուս առակները պատմեց, Մատթեոս 12-ի 13-ին մեջ Հիսուս սերնացանի առաջ գպատմե, վերջ առաքյալները գմոդենան, կսեն, որ հետո աշակերտները մոտեցան Հիսուսի և հարցուցին, ինչու առակներով գխոսիս անոնց, Հիսուս պատասխանեց Աստծո, դուք պետք է գիտնաք Աստծո արքայության գաղտնիքները, բայց ոչ անոնք, okay, որովհետև ունեցողին պիտի դրվի նույնիսկ ավելիով, իսկ չունեցողին պիտի առնվի ունեցած փոքր բաժիննիսկ, այդ պատճառով առակներով գխոսիմ անոնց, որովհետև գնային պայց չեն տեսներ, մտիկ կնեն, բայց չեն լսել և չեն հասկնար, աս հարցում որ դված է ունեցողին պիտի և առնվի, չէ, այսպես կիրականանա անոնց նկատման Եսայի մարգարությունը, որ գսե, անդադար պիտի լսեն, պիտի չհասկնան, շարունակ պիտի նային, բայց պիտի չտեսնեն, որովհետև այս ժողովրդի միտքը թանձրացած է կամ գարձրացած է, իրենց ագաժները խցած են և իրենց աչքերը փակած, որպեսի չլա, որ իրենց աչքերը տեսնեն ու ագաժները լսեն, ու միտքերը հասկնան ու դարձի գան, և ես զանոնք բժշկեմ։ Նույն մեզի մտահոգող հարցը Քրիստոսին կհարցնեն իր առաքյալներին։ Առակները բազմիմաստ են, okay, և նույն առակը կրնա ինձի ուրիշ բան խոսի, ոևէ մեկուն ուրիշ բան խոսի։ Աստծո մեկ խոսքը տարբեր իմաստներում։ Եվ հոս հետաքրքիր բան գսեմ, ձեզի դրված է գիտնալու, անոնց չէ դրված, okay, հիմա սկիզբեն գսե զատողություն կտնի Աստված, ինչ կլագոր ձեզի դրված է, շատ ուրիշներում չէ դրված։ Ուրեմն երկու նպատակ ունի, նախ գսե, որ առակները ձույլելու համար չեն, այսինքն չանք պետք է թափել առակը հասկնալու համար, այդ պատճառով հոստուխտի վրա եթե նայեք գրա, առակներուն նպատակը բացահայտել ճշմարտությունը քնդրողներուն, 5-րդ էջն է, մեկը որ կքնդրե, և ծածկել ճշմարտությունը չքնդրողներեն, ճշմարտա չեն, չէ, չքնդրողներեն, հա, և հստակ է խոսքը, որովհետև ունեցողին պիտի դրվի նույնիսկ ավելիով, okay, իսկ չունեցողին պիտի առնվի ունեցած փոքր բաժիննիսկ, Քրիստ է խոսքը, okay, 11-12 կադոր մասին, այսինքն Աստված Քրիստոս կհստակեցնի, որ երկու տեսակ մարդիկ կա, հասկացողներ և չհասկացողներ, okay, ունեցողը որ ունի, չունեցողը որ չունի, ուրեմն առակը բանալի ունի, որպեսի մենք հասկնանք, okay, որոշ մարդիկ ունին այդ բանալին, որոշ մարդիկ չունին, հետաքրքիր է, չէ, հիմա պիտի քան գադրու, հիմա պիտի քան գադրու, ի՞նչն է խոսքը, առաջի հայացքեն անարդար է ասի, չէ, ինչպես կլա, հա, ունեցողները ազատ կմտնեն, որ բանալին ունի, ազատ կմտնա առակը, միշտ իրեն համար մեծ գիրս կացայի պես, կբանա իրեն, չունողցողները կխենթանան, և ասի բնական է, առաջին հայացքեն անարդար է, եթե առագի նպատակը ճշմարտությունն է, եթե ձեր թուղթերում վրանայք ճշմարտություն բառը գրխագիր գրած են, okay, ով է ճշմարտությունը, ինչ ասավ, ճանապարհը ճշմարտությունը և կյանքը, հա, և եթե նշմարած է Քրիստոս, երբ որ մեծ բաներու գխոսե, ֆորմուլա չէր դա, okay, չէր ասեր 8:40 արդ դարձի ծախ, ադի է ճանապարհը, ասեր ես եմ ճանապարհը, կյանքը չէր ասեր, okay,
Ոստեղ ծնաճ, ոստեղ մեռար, ասե կյանքը, գսել ես եմ կյանքը, հա, ճշմարտությունը չես է, տունանանք է, տունանանք է, գսել ես եմ ճշմարտությունը, այսինքն հոս նույնը հավիտենականության մասին խոսելով, արքայության մասին խոսելով, ճշմարտությունը իրենով կեզրակացնե։ Ուրեմն, եթե արագներու նպատակը ճշմարտությունն է բացահայտելն է, ուրեմն բանալի պետք ունենք այս ճշմարտությունը բացահայտելու։ Եվ բանալին 6-րդ էջը, որ երթակ, ի՞նչն է այս բանալին, որ մեզի գոգնե արագները բանալ։ Եփեսացիս թղթի մեջ, ի՞նչ կսե Պողոս առաքյալը, որպեսի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Աստվածը, Հայրը, որում կպատկանի փառքը, ձեզի դա իմաստություն և հայտնություն բարգևող հոգին, որպեսի կարենանք զինք ճանչնա։ Կաղոթեն, որ Աստված ձեր մտքի աչքերը լուսավոր է, որպեսի գիտնաք, թե ինչ է անհույսը, որուն հրավիրեց ձեզ, և ինչ ճոխ և փառավոր է խոստումը, որ իր ընդյալները պիտի ժառանգեն։ Հոս հստակ մեզի գսե Պողոս առաքյալ, որ ցանկացած աստվածային կամ արքայության իրականության բանալին ինչն է, Սուրբ Հոգին է, հա, բայց կարևոր է գիտնալ, երբ որ երկու մագարտակի կբաժնի Աստված, ինչ կսե, ինքը աս խոսքով կսե, որ առատ ունեմ բոլորին գուտա, չէ, հա, Սուրբ Հոգին, որ մեկեն չի բանալեր, չի բանալ, հա, մենք մգրդենք մեր ուստիններ, Եղեցկո շնորհապաշտությունը միշտ առատորեն գուտա, գուտա Աստված, հա, կսե, որ ադ հոգին, որ տա ձեզի իմաստություն և հայտնություն բարգևող հոգին, հայտնությունը ճիշտ առագի իմաստը հասկնան է, ինչ կսե աս առագը, գիշեքատ Փիլիպոսը և ներքինին, հա, գկալեն իրարու հետ, ներքինին թագավորի մեծ պալատականն էր, ներքինին գիտեք ինչ է, հա, ուրեմն թագավորը, երբ որ իր աղջիկա համար ապահով պաշտպան պիտի փնտրեր, կփրկներ հավատարիմ դղամարդմը, հա, ամորձիկը կգդրեին, տղամարդկային օրգանները կգդրեին, հա, որպեսի իր միտքը աստծառայողին ըլլար միայն պաշտպանությունը և ոչ մի սեռային ցանկություն չունենար, հա, ասի եսթերի պատմության մեջ արգա, այսինքն աս մարդոց գործը կլար միայն թագավորի պաշտպանելը, թագավորի ունենալ, սո աս ներքինին ալ, եթով բացի ներքինին երբ որ գերտա և հարուստ էին ասում, պալատականներ էին, հա, երբ որ Սուրբ Գիրքը կգարթա, գիշեք հոնալ, չէ, վերջը Սուրբ Հոգին կառնե Փիլիպոսին, միջերոց այդ աղբյուրը հայրուս կպատկանի Իսրայել, Փիլիպոսի աղբյուրը, սո գիրքը կգարթա Եսայի մարգարին, գործ առաքելոցի մեջ պատմում, երբ քալած Ադենը Փիլիպոսին հոգին գսե, գնա, գնա, հա, հոգին խոսի, դե գսե, գնա, գնա, տեսա դի կարդածը կհասկնա, կմոդենա գսե, ներքինի կհասկնաս, ինչ կկարդաս, գսե, ինչպես պիտի հասկնամ, եթե մեկը չբացադրե, սո գսե, քովս եկուր, քովը գնստին, կբացադրե, երբ ճանապարհի է, Սուրբ Հոգին կբանա, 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 ներքինին գսե, ինչ կբացի մեզի, որ Քրիստոնյա դառնամ, մգրդե ինձի, ահա ջուրը գա, սո երթան կմգրդե, երբ գսե, Սուրբ Հոգին կառնե բանին, Փիլիպոսի, հափշտակի, հա, ուրիշ տեղ կտանի, սո Աստծո հոգի, այդ մտերիմ հավատարմությունը, եվ որտեղին կսկսի մեր եկեղեցու մեջ այդ մտերիմ հավատարմությունը, որ գուտանք, չէ, մենք մեր բզդիկներուն, եվ որ կմգրդենք, ինչ կսենք, տաճար հոգուն սրբով, հա, հա, ասինչ ծառա եկել երեխայությանը մգրդություն, հանուն հոր և որդոր հոգուն, ընդունի զորթեգություն հորը երկնավորի, երկնավոր հոր որթեգությունը կընդունի, հա, կդառնա ժառանգակից Քրիստոսի, այսինքն Քրիստոսի եղբայր կամ քույր գտա, աճար ներձավոր է, հա, և տաճար հոգուն սրբով, Աստուծո հոգի տաճարը, Պողոս առաքյալն արգես է, չէ, եթե բամը ձեր մարմնի մեջ մեղքը գնեք, չեք գիտեր, որ Աստուծո տաճարը, այսինքն մեր մեջ գործող հսկա ուժը կա, որ մեզի կմնա հետը հարաբերին, և եթե Աստծո հոգիով գնայինք արագներուն, արագները քանդարաններ են, առանց Աստուծո հոգի բադմն է, և իմաստ չի կազմի, հա, պարզ օրինակ,
եթե առանց աստուծո հոգին այն անարանք որդի արագին, ինչս էր է, անխեր դղան դարավ դրամը ծախսեց, եգավ նորեն հայրը, նորեն բանի մեջ դրավ, իսկ այդ բարի դղային բամը չրավ, կամ մյուս արագերը, ինչպես կլա, ասենք, մեկը առանց հոգի եթե նայի այդ հովիվը, որ 99-ը քարը ռիսկի տակ գտնե, երթա մեկադը, հաշվաբար օրեն չես կրնար հասկնալ, 99-ը քով դե բաները բավարարվի ասորով, չէ, այսինքն բայց երբ որ սուտ հոգի օր գնաս, կհասկնաս, որ այս 99-ն ալ զավակներն են, մեկ զավակն, թուն, երբ որ քրիստոնյա ես, բզդիկներուդ հետ գկալես, բզդիկ մը գորի, չես ասել, օքեյ, երկու ադ ունիմ տեղ, it's okay, երևակայ դուն երթաս ես, ասենք բզդիկս գորավ, բայց հոգ չէ, երկու ադ ունիմ, բանն է, Աստծո համար այդ աստիճան մեր զավորությունը, որտեղ ամեն մեկուս ծավալ դարձուցել է ինքը, շատ հեշտ է։ Ուրեմն ամեն մարդ ունի հոգի, որոշներ գնդիմանան այդ հոգին, մա Քրիստոսի այդ երկու կատեգորիա դրած չի ցեր որ չուն, որտեղ հոգին առատորեն գտրվի ամենում, հիմա ով որ հոգի հետ կհամագործակցի, կբացվի իրեն, ով որ չի, այսինքն գնդիմանա, հա, հիմա մարդոց երբ որ գսես ապաշխարություն, կարծեմ պիտի մեծնան վերջը, հա, ըստիս չէ, կյանքի ձևը փոխելու մասին, կյանքի վերաբերմունքը փոխելու մասին, եւ ասի անցյալ օրը բամը գնդած է, քիշեք ավետարաններու մեջ եւ բադարակի ժամանակ երբ որ քահանան աշխարհը գործե, արեն գերեք այս եմ արմինին, որ վասն ձեր եւ բազմած աշխի, հա, բազում կնշանակե շադերու, հա, չես էր ամենուն համար, նշմարած եք, ծելուրը մեկ ասանք մարդահարելեն է դեծ, ես ա, բազմություն եվ անդանուրին կկարծեն ես, չէ, Քրիստոս հստակ պարը կգործած է, շադերու համար, ոչ թե ամենուն համար, հա, որ դե վերջը վերջո, ինչ ես արինք, հա, աթամանտը խոզելու արջև չենք մետեր, անորմալ մենք սրբությամբ կվերաբերենք հաղորդության, անորմալ պատրաստություն պետք է, իսկ ամեն մակարդակներով վրա գրեցնենք, որ աս ամեն ինչը շատ լուրջ է, եւ Երանի է մեզ, որ մեջը լանք, որտեղ օգտվողները մեջ մենք ենք, ուրեմն ընդունիր Աստծո կամքը, խորը կերթանք, եթե չենք ընդունին անիմաստ է, հա, առանց Սուրբ Հոգի շատ բաներ անիմաստ կլա, ինչպես որ առակները, Մատթեոսի 13-րդ գլխի 34-ը 35-ը, հա, ոնց չիկա պիտի կարդամ 34-ը 35-ը, Հիսուս ժողովրդին արագներով խոսելով այս բոլորը անոնց կսորվեցներ, առանց արագի ոչինչ կխոսեր, որպեսի իրականանա ինչ որ դերը գսեր մարգարեին բերանով, արագներով պիտի խոսիմ անոնց և պիտի հայտնեմ ինչ որ ձաձուկ մնացած է աշխարհի սկիզբեն ի վեր, 34-35, արագներով պիտի խոսիմ անոնց հետ և պիտի հայտնեմ ինչ որ ձաձուկ մնացած է աշխարհի սկիզբեն ի վեր, այսինքն արագների, այս 34-35, հա, Աստված գաղի բաներ ունի մեզի սելու, նորմալ է, չէ, որտեվ ձաձուկ բաներ կա, եվ օրինակ ես իմ դունիս կախնիկը ամենում չեմ ասել, չէ, իմ դունիս կախնիկը ինձ իգի մնա, նույնալ Աստված իմ դունի կախնիկը, որ շատ մեծ է, որ ամենքս անգամ ենք, որը բոլորը սրավիպած ենք, ծածուր կերպով կհայտնե մեզի առագներու միջոցով, հա, մա առագները քիչ թե շատ բաշխված են երեք տեսակի, դեռ չենք ասած համարացին, բայց հիմա գսեմ եւ կարծենք համարացին, ուրեմն երեք տեսակի առակ ունենք, այսինքն առակներ կան, որ մուտքն են արքայության, առակներ կան, որ մեջը եղած ժամանակն է, հա, եւ առակներ կան, որ հետ, այսինքն հավիտենության մեջ եղածը, օրինակ մուտքի առակները, հա, սերնացանի առակը, ծորենը գցանե եւ մուտքը կործեն, հա, ամեն դեպ ուր մտավ, ըստ այդմ պտուղ կուտա, մեջը եղած, արքայության մեջ ապրիլ առակները, օրինակ բարի եւ չար ծառաները շատ գլսեն, կամ անոնք, որոնք դաշտի մեջ կաշխատին, հա, ադի մեջը եղած բաներն, հա, եւ վերջավորության, այսինքն ամենեն վերջը, մշտական արքայության մեջ եղածը գիտենք, որ օրինակ 10 հույսելու առակը կա,
Հա, դիշեք, սպասեցին, մտան, հա, վերջ եկավ, սա ձեզի չեմ ճանաչնանոնք որ ուշացեն։ Նույն է Ադի, նույն է քարները եւ այդ ձերը, որոնք որ մշտական արդեն արքայության մեջ են։ So, ընդհանուր այս պատկերը գտնվի։ Ղուգաս 10 հիմա, Փարի Սամարացին։ So, ասենք ընդհանուրը, որպեսզի գիտնանք արքայության քնդրդուքը, բանելու միջոցով, առաջնելու միջոցով ինչպես կլա։ Եվ Փարի Սամարացի արագը բոլորս գիտենք, չէ՞։ Հա, ինչ կլա։ Մարտը Երիկոյի Երուսաղեմ։ Չէ։ Դա Երուսաղեմի Երիկո։ Ճամփուն։ Խերջի վրա գահարցագին։ Գծեցեն, եւ գնեցեն։ Արիլո վանեն։ Ահա։ Իսամեր։ Կովեն, Իսամեր, այո, ճիշտ կսեք, Իսամեր Ավետանը կորդալեն։ Կովեն ով գանցնի։ Քահանա։ Քահանա։ Քահանությունը մասնավոր գարք էր։ Այդ գրնալուսուցի չլար, բայց քահանա չլար։ Այո։ Շատ տարբեր է բանի մեջ, օքե։ Քահանան գանցնի, ղևդացին գանցնի, գնային գանցնի։ Եվ Սամարացին։ Եվ Սամարացին գանցնի, օքե։ Վերջ-վերջո ով գոքնե։ Սամարացին։ Սամարացին։ Փարի Սամարացին։ Փարի Սամարացին։ Փարի Սամարացի մասին անգամ ոչ քրիստոնյաները գիտեն, անգամ չեն գիտեն ինչի մասին է, որու մասին գխոսի, բայց աս Փարի Սամարացի է prodigal son, աս անարակ որդի ամենու մտքի մեջ կա, օքեյ։ Ուրեմն 30-ն 35-ը կպատմեն, արդեն լսիք։ Բայց պատճառը այս արագի, ինչ է գրնա, պատմությունը հայտնի է։ Արագի պատճառը նույն գլխում 25-րդ համար է դրվում։ 13-րդ գլուխ 25-ը։ Այո։ Բարի Սամարացի արագը պատմել են առաջ, օրենքի ուսուցիչ մգուկա եւ գսե Հիսուսին փորձելու համար։ Ինչ կփորձենք, չէ՞։ Դրան տաքս վճարենք, չվճարենք։ Ասին չենենք, չենենք, հա, որտեղ կուզեին փանոմը բռնեն։ Վարդապետ, ինչ պետք է անեմ հավիտենական կյանքը ժառանգելու համար։ Հավիտենական կյանք, արքայություն, նույնն ենք, օքեյ։ Օրենքի գրքի մեջ ինչ գրված է, ինչպես կհասկանաս, անպատասխանեց, սիրեք ու դեր Աստվածը ամբողջ սրտով, ամբողջ հոգիով, ամբողջ սովորությամբ, ամբողջ մտքով, և սիրե ընկերդ քո անձիդ պես, Հիսուս ասավ, ճիշտ պատասխան տվիր, արե ասածդ և պիտի ապրես, բայց Անիկա ինձ ինքը արդարացնել ուզելով ասավ, բայց ո՞վ է ընկերս, հա՞, կնա գլխավոր բաժինը բան չէր, բայց ո՞վ է ընկերս, հա՞, կարծես լման ուրիշ բաներու մասին խոսեն։ Ուրեմն, մեկ հատ այս արագին նայինք այլաբանական իմաստով, այլաբանություն, ալեգորի, երբ որ բամը կներկայացվի ուրիշ իմաստով, հա՞, փոխաբերական իմաստով, ի՞նչն է։ Ուրեմն, փոխաբերական իմաստով Օրիգեն Ալեքսանդրացին կա, որը սխալին 3-րդ տարի ընդհանուր եկեղեցվո հայրաբերները մեջ որ շատ մեկնություն ունի Սուրբ Գրքի վրա։ Այո, որեն կարծեմ շատ ազգված նաև մեր Գրիգոր Դատևացին։ Ուրեմն մարդը, որ դիչներ Երուսաղեմ Երիքով, ով էր, Աթամներ, գսեմ, հա, Երուսաղեմեն Երիքով դիչնար, այսինքն Երուսաղեմը Սուրբ քաղաքն է, դրախտը, դրախտային կյանքը, որ նաև մենք իվերին Երուսաղեմի երկենք, հա, խաղաղության քաղաք, Երուշալայմ, հա, Շալոմ, խաղաղություն, սալամ արաբերեն, Երիքով է երկինքն է, հա, երկի քաղաքն է, այսինքն մարդը Աթամին ով խաբեց, չէ, Սատանան խաբեց, մարդում ընդհանրապես, միայն Եվան չէ, ուրեմն մարդը Աթամն է, Երուսաղեմի երկինքն է, Երիքովը երկիրն է, ավազակները Թևերն են հարցագիցան, խափեցին վերջվեճու, ինչերին, դրախտեն տուսնելու պատճար եղավոցը, օքեյ, խափեց կողոպտեց, քահանան եղևդացին, որոնք անցան, ովքեր գլան, օրենք է մարկայները, հա, օրենք է մարկայները, Սամարացին, Քրիստոս ինքն է, որը հալածված, մերժված և չագնգալված բրգիչն է, օքեյ, չմոռնանք, հրեական միտքի ասիկ, հա, քինի և ձեդ, օքեյ, քինի, որտեղ գտանի բանդով կտնե,
Չէ, նախ վերկերը մեղմացնելու համար քինիով գլվա, անտիսեպտիկ է քինին, օքեյ, ըհա, ձեթով կմեղմացնե ցավը, օքեյ, ուրեմն քինի և ձեթը արյունն է, յուղը, օքեյ, քինի հա, սուրբ հոգին է, մենք քինիով կհաղորդվինք Աստծու հետ, եկեղեցու մեջ, յուղով կմգրվինք, յուղոմն է, հա, այսինքն արյունն է և սուրբ հոգին, բանթոգը եղեցին է, օքեյ, բանթոգը եղեցին է, բանթոգաբեդը քահանաները, ծառայողները, եկեղեցականները, երկու ազատ դրամ կուտա բանթոգաբեդին, հին և նոր գդագարաններ, այսինքն եկած է, բերել է եկեղեցի, և գսե որ այսօր խոսած են կատրում ասկանք, երկու գտագարանները կուտա, որպեսի անցը խնանգի, անոր համար մենք ամեն բադարակին միշտ ատված ունիք, ամեն ժամանություն ենք միշտ ատված ունիք, հինը նոր է, Քրիստոսի սա որ չեգա հին ավելու, այլ հասնելու, անիստ վերներ, ասի իրականությունը, հա, ասի փոխաբերական իմաստն է, բայց որպեսի ոև է արագի իմաստը, քոն է գարենան քիչմը հասկնալ, պետք է ներգա հերյական մշակույթը մեկ հատ փորձենք պատկերացնել, հա, մենք ենք սամարացին, բայց ով է սամարացին, այն ժամանակը, այո, մշագույթը, ով է իրենց համարաց մարդիկը, ուրեմն, հրյաները կավրեին ընկերության մեջ, ուր ընկերություն իրենց համար երեք կատեգորիայի բաժանված է, երեք մասեր, քահանաներն էին, ղևտացիներն էին, և բարձ իսրայելացիները, որոնք պարզ մարդիկ են, պայման չէ որև ենք գրական տասին պաշկանց, աշխարհի մարդիկ են, ուրեմն իսրայելացիներու համար միայն իրենց տեսակը գոյություն ուներ, ոքեր, որդև գավադային օրենքով, որ իրենք ընդրված ազգեն, իրենց մելավը չի գա, պատվիրանները և իմիջալուց, միջև հիմա Հրեաստանի ժողովուրդը, պատվիրանները միայն իրենց համար պատվիրան, հա, այսինքն դիմացինդ, որը փանգս են, գոյ գսեն, գոյին, անհավատները, այսինքն գոյություն ունեցող անշունչները, ոչ հրյաներուն, հա, հատկապես այդ խասիդիմ և այլ ծայրաները, իրենց կրնան խաբենալ, իրենց կրնան սպանենալ, այսինքն աստչապ է իրանք մոտ մտավորությունը, որ օրենքը իրենց համար է միայն իրենց պետք, հա, իրենց համար է օրենքը, աստված իրենց ձալեր է, մնացածին ինչ կուզես էլ է, աստ մտայնություն ունի, ուրեմն սամարացիները, օքեյ, թշնամի ասք էին, հեթանոս էին և ավելի քեշ էին, քան հեթանոսը, ասմ արդոց համար, ինչու, որովհետև հինգ դագանի մեջ, գիշեք, Դավիթը դարձավ մեծ թագավոր, որ Հրեաստանը միացուց մեկ թագավորության, հարավը և հյուսիսը, իր մեջ հետո Սողոմոնը քիչը պահեց, բայց ատկի հետո թագավորությունը բաժանվեցավ երկու մասի, օքեյ, ուրեմն եղավ հյուսիս և հարավ, և Սամարյան մնաց հյուսիսային շրջանի մեջ, երկրի հյուսիսային շրջանի մեջ, ուրեմն հարավը Երուսաղեմն էր, ուր որ թեր հրեական թագավորությունը գար և դաջարը հոներ, ամեն ինչ մաքրություն այսպես ասած հոներ, հա, ուրեմն հյուսիսային մարսը հարցագումբի գիենթարգվի Ասորեստանի կողմը, այդ ժամանակ աջող պետության կողմը, մեր որ երթակ 8-րդ էջը ձեր թուղթերում վրա, ճիշտ ասի երկրորդ թագավորության, կամ մեր գիրքի մեջ 4-րդ թագավորությունն է, 8-րդ էջը, գխոսի ասի ճիշտ Ասորեստանի հարցագումի մասին, գսե Ասորեստանի արքան Բաբելոնեն, Քութեն, Այայեն, Եմաթեն և Սեփարունեն, ասոնք դեղաշրջաններ են, մարդիկ բերած էր և իսրայելցուներու փոխարեն բնակեցուցած էր Սամարիայի մեջ, նախկինում Սամարյան ալ դեղ մներ ու միայն հրեական, անոնք ժառանգած էին Սամարյան և անոր քաղաքներուն մեջ կբնակեին, եկած էին օդար ցեղեր, իրենց օդար սովորություններով, հեթանոսական սովորություններով, խառնված էին, խառն ամուսնություն եղած էր,
Այսինքն չի պավել, որ իրենց երգիրն է ուրիշներու ձերքը, այլ նաև ամբողջ մշակույթը փոխանցել։ Այսինքն աչքաբ մեծ թշնամանքի եւ ադելու եւ առաջի հայացքին բան է, իրավացի թշնամանք է, այսինքն իրավացի ադելությունը, որտեղ ժողովուրդ օտար են եւ չեն բայր Աստուծո պատվիրան։ Հա՞։ Այո, այո, եւ անգամ ռաբիներ ինչ կսեն, կսեն, ով որ սամարացիներու ուտելիքը ուտել, խոզի ուտելու ուտելիք կերած կնա։ Աչքաբ բան է իրենց համար։ Խոզի աչքով։ Հա, որտեղ խոզը անմաքուր կենթան է, լսավ, չէ՞ չես կնանում։ Բայց որպեսի հասկնանք, նայեցեք, որ չափ ադելությունը մեծ էր, գիշեք Ղուգաս 9-ի մեջ ինչ կլա, իմիջալը Ղուգաս 9-ը, որը 10-ին առաջ է բնականաբար, նորեն Սամարիայի մասին խոսք կա, օքեյ, 9-ը 51-ին 56, եթե երթանք, Սամարական գյուղը գմերժե Հիսուսի մուտքը։ Երբ աշխարհին 51-56, երբ աշխարհին վերանալու ժամանակը հասավ, Հիսուս որոշեց Երուսաղեմ երթալ։ Օքեյ, Սամարիան ջամփու վրա է։ Ուրդերեն երթալ Երուսաղեմ, Գալիլեայի շրջանը։ Օքեյ, իրմե առաջ պատգամավորներ ղրկեց, որոնք կացին եւ մտան Սամարիայի գյուղերեն մեկը պատրաստություն դեսնելու համար։ Պատգամավորները գերթային գսեին, որ Հիսուսը պիտի գա, լուրը գուդային, հա, Facebook չկա այնտեղ։ Օքեյ, սակայն ժողովուրդը զինք չընդունեց, քանի Հիսուս դեպի Երուսաղեմ գուղվեր։ Այսինքն անչափ ադելություն ունեին որևէ մեկուն, որ Երուսաղեմ գերթա, որ անգամ անձը չգիտնալով, բայց գիտեր, որ հոն գերթա, չէին ընդունել։ Երբ իր աշակերտները Հակոբոսը եւ Հովանեսը լեսան ասիգա, ասին. Դեր, գուզես ասենք, որ եկիքեն գրանք տեղա եւ սպանեն զանոնք։ Այսինքն յալլա գրանք միջե ծնեն, ով է ասիգա, որ քեզի չընդունեն։ Հա, եւ նայեցեք, ոչ թե բնական արդարադություն է կողմերին, այսինքն կծծնե, որ ինչ ադելություն ունեն այն ժողովրդի վրա եւ առաքյալները մեջ են լալով, որտեղ հրեա էին։ Օմինաս մոդածները, չէ՞, մենք հա տեսենք գրանք ինչն է, ինչպես Սոդոմ Գոմորա ասենցա, աչա բադելու, որտեղ ինենց իքանանցի էին։ Հա, եւ Հիսուսը ասավ, Հիսուս դարձավ եւ հանդիմանեց իրեն գսելով. Չէ՞ գիտեր թե ինչ տեսակ հոգի կպատկանի, որտեղ մարդու որդին չեգա մարդի գործսնելու, այլ զանոնք փրկելու։ Եւ ուրիշ գյուղ մկացին։ Օքեյ, Քրիստոս միշտ գզանե դուրները։ Չփանաս, ուրիշի քո գերտա։ Եվ նաև իրենց համար գիշեք առաքյաններու համար անսովոր էր, որ Հիսուս սամարացի գնոջ հետ խոսի։ Այո։ Ադալ կար, ադալ սամարացի։ Այո, այո, սո, ադալ կար, սո, անչափ բան էր։ Ուրեմն, եթե նայինք, ուրեմն իսրայելացիներու աչքով նայինք, հա, եւ սամարացի պատմությունը հիշենք, Իսայաս աշխով գար քահանան հեղտացին եւ ինքը իսրայելցին։ Իսկ ինչպես որ մեզի համար ասենք, այ եպիսկոպոսը քահանան եւ սարգավակը, չէ՞։ Եվ նորեն երթանք Ղուգասի 10:30-35, որը բարի սամարացի մասին է։ Մարդը իսրայելիցի ըլալով հարցում գուտա Հիսուսին։ Օքեյ։ Եվ ընդհանուր տարածքը միայն իսրայելցին է։ Այսինքն, երբ որ մարդի հարցումին պատասխանը սամարացի առագը, մարդու մտքին մեջ, օքեյ, ինողը, ուստաբար իսրայելացի էր, վիրավոր մարդը, օքեյ, օքեյ, քահանան անցավ, մարդը ժամերգությանն ուշացել էր, գնաց, օքեյ, ղևին անցավ, քեշ-քիշեր ունեցել էր, չխառնվին, հարցնողի համար, բնականաբար, երրորդ անձով պիտի լար, ուրիշ իսրայելացի մը, ոչ կղերագան, հա, պիտի խար, պիտի արմերին էր, հա, ինչ ունիս, ով ես, ինչ ես, կոնի պիտի հաներ ասպիտել մեր, աս մտայնության կաշխատեին իրեն, հա, բայց, եվ որ Հիսուս գխոսեր դրացից իրեն, նույն հարցում դրողի համար, որ, օքեյ, բնական պատմություն ասանք պիտիրա, պիտի սեր, որ սիրե դրացին, ով որ քովինը դե, ով որ քու դեսակը դե, եվ Հիսուս լման մարդու խելքը գեցնե, որ երրորդ անձը գլա սամարացին, հա,
Եվ ինչ թշնամին, այո, եւ ճիշտ թշնամին, հա, 10-րդ էջին վրա։ Կսեմ, որ անհնար բան է։ Անգամ եթե իսրայելացին մտածեր, որ օքեյ, երրորդ մարդը անցավ, իսկ սամարացին է, սամարացին իր թշնամին է, ինչ մի դնե սամարացին, ասե, դա լավդոտ մեկն է, մեկադալ ես զառնեմ։ Չէ, բնական է, ասի թշնամանքի հոգեբանություն կա, այսինքն մի մարդուն վերջը, դա երթա։ Բայց լեման ուրիշ բան գտնաց։ Սամարացին դառնե, սամարացին այդի վրա գտնե, վերջերը գմեր մարդնի, դեռ չի փավել դրամա գուտա պանդրուգապետի, որ հոգ տարասոր։ Այսինքն դիմացի մարդը խենթացել է, ինչ կսես, մենք ասոնց է թշնամի ենք, չեն կնար ունենալ, և այլն, և այլն։ Հա, չի գնար բարիքն էլ իրենց պտքի մեջ սամարացին։ Շատ շատ պիտի զառներ։ Հիմա աս ամեն ինչի մեջ։ Ուր է արքայությունը։ Երբ որ կսիրես արքայությունը, դամ թշնամի սամարացին, սիրտին մեջ, ուր բարիք կերծանում։ Ահա, շատ լավ է։ Արքայությունը, որտեղ Հիսուս չի սեր, կարմես չի սեր, այսինքն ասի գա արքայությունը, միայն պատմությունը կբարտե, կալ է, շարունակի, հա, եվ ուսեք նա դունալ նույնը է, օքե, հիմա մեզի համար արքայությունը շատ ժամանակ, ասինչ ձևով, ասինչ ֆորմատի մեջ, ասինչ դեղը, այս Քրիստոս առաջով գցեցնեմ, որ արքայությունը մեր ուզած ձևով, չափով և դեղը չի կար, քանի որ արքայությունը ներքին արքայությունն է, որ Աստծո զորությունը գերեւի, օքեյ, Աստծո զորությունը այն մեծ սիրո մեջ է, չէ՞, դա երբեմն ասորին գսել, որ Աստվածը լալով սերեն հաղթվեցավ, կնակերևական, ուֆ, սերեն հաղթվեցավ վարիչավ մարդկությանս համար, ինչ-ինչ մեծ արդարություն, ուրեմն հոգևոր ներքին արքայությունն է, կրնալ լալ, որ Աստծո արքայությունը մեզի համար անընդունելի մարդոց մեջ ըլա, հա, դգարության մեջ ըլա, հիվանդության մեջ ըլա, մարմնական կամ հոգևոր հիվանդություն, հա, գիշեք տեղ մնալ, որ ասին աս հիվանդությունը ուրդեղեն է, առաքյալները հարցուցին, իր մեղքն է կամ ծնողքին, Քրիստոս ասաց, ոչ իրենն է, ոչ ծնողքին, ասիկի պատասխանան հարցերում, որ մեկի գսեն, որ հիվանդ է, մոր մեղքն է, օքեյ, բայց ինչ գսեն Քրիստոս? Ասի Աստծո փառքը մեծ, հա, արքայությունը մեծ, թակավորությունը մեծ, ասիկա հիվանդ, ինչպես կնալ Աստծո թակավորությունը, ծնունը սամարացին է, չսպասված տեղ, չսպասված անձ, չսպասված իրավիճակ, հա, եւ մեկին Աստծո արքայությունն է, հա, մտածելու առիթ կուտա մեզի, հա, որտեւ Աստծո արքայությունը մեր զորությունը չէ, այլ իր շնորհն է, եւ Աստծո արքայությունը տարբեր իրավիճակներով Աստված մեզի իր շնորհին կծանոթացնի, օքեյ, մարդիկ կան, որ հիվանդության ժամանակ կգտնան, չէ՞ Աստված։ Մարդիկ կան, որ բանտ կգտնան, որ նոր Աստված կգտնան։ Մարդիկ կան տարբեր բաներով կանցնեն, հա։ Ուրեմն մեր զորությամբ արքայությունը չեն գնա պատրաստի։ Մենք չեն գնա պատկերացնել, այլ Աստծո շնորհ։ Եվ հոս հետաքրքիր խոսքս է, Թոմաս Քիթինգը ասի, «Ադ լուր աղոթքի հիմնադիրներեն մեկն է»։ Գիտակց, ֆրանսիան անգամ գոհ է, հա, ասնորարարության, բայց մարդը իսկապես հանել ու գխոսի, որ գսես, ինչու է պետք չեմ ընդարտել այսօր մասին, հա, եվ այդ լուրա ոտքի միջոցով միշտ ինքը գսել, որ երբեմն նաև քու հոգևորդ մաքրվելու պետք ունենա, որ հոգևոր գանոնդ Աստված չտարսնես, հա, որ շատերու համար բանը, հոգևոր արարքները ավելի են, քան Աստված, այսինքն ավելի են, քան բարի սամարացի լալը, քան դիմացինին սիրելը, հա, բայց Աստված միշտ կանցնի այդ սահմանները։ Եվ Աստուծո թագավորությունը գրնա ամենեն շատ փանուկ լալ հոն, որ ամենեն ավելի անընդունելի է, օրինակ մեր անատականության մութ կողմին և մեր խարն շարժարիքները ճանչեցող նվաստացումին մեջ։ Այսինքն մենք կարծենք, որ եթե մենք հոս ենք,
անհնար է որ վարիչնենք, չէ որ Աստծո արքայությունը հոս է, բայց Աստված տարբեր ձևերով գործել եւ նորեն նույն առագը դրնա բոլորիս ուրիշ բան ասել, որ դեր Աստծո արքայությունը շատ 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 մեծ է։ Եվ վերջում Եփայացի թղթի մեջ հոնգածից այդ կողը վերջացավ, բայց հետաքրքիր բան հանդիպեցա։ Գիշեք Եփայացի 11-ի մեջ, երբ որ հավատքի երոսները, հա, գխոսի որ 17-ին 35։ Ուրեմն հավատքի հերոսներու մասին գխոսի, հա։ Գխոսի որ Աբրահամը ով էր, հա, հավատքի հերոս էր, ոչ միշտ սիրելի զավակը տարավ, Մովսեսը ով էր, Աբելը եւ Կայինը ովքեր էին, 17-ին 35, ուրեմն գսե, հավատքով էր, որ Աբրահամ զոր մատուցեց Իսահակը եւ Աստված ինքը փորձեր, մատուցանեց իր մեկ հատիկ զավակը, հագարակ իրողության, որ անոր համար խոստում ստացած էր, որովհետև Աստված Աբրահամին ասաց էր, Իսահակը պիտի լաք ու սերունդի շարունակողը։ Կշարունակեմ, հավատքով էր, որ Հակոբը իր մահվանի առաջ օրհնեց Հովսեփի որդիներին, հավատքով էր, որ Հովսեփը վախճանված պարուն հիշեցուց Իսրայելի ժողովրդին Եգիպտոսը, կերտա ասմեց հերոսներուն և գսե, խոսի մարդիրոսներուն, հավատքով գիներ տեսան իրենց մեռնող մեռներուն հարություն առնելը, շադեր տանջանքի տակ մեռան մերժելով ազատությունը, որպեսզի լավագույն կյանքի համար հարություն առնեն, ուրիշներ նախադուկներու և ծեծելու ենթարկվեցան, շղթաներու և բանդելու համը արին, քարգոցվեցան, սղոցվեցան, փորձության մատնվեցան, սուրով սպանվեցան, ոչխարի կամ այդի մորթով ծածկվեցան, ծածկված շրջվեցան, զրկան քալածանք և չարչարան գրելով։ Կշարունակե, թե հավատքով ինչեր եղան ձեր, օքեյ, հիմա աս գրխու մեջ տոմը կա, որ աս հավատքի հերոսներու մեջ, նայեցեք ով գիշադրվի, 20-րդ համարը, կսե, 19-րդի մեջ կսե, որ Աբրահամ նկատի առավ, որ Աստված մեռներեն ալ կրնա հարություն առնել տար Իսահակը, ուստի իբրև մեռներու հարություն ունենք, ետ ստացավ իր զավակը, քանիք իրականությանց հավատքով էր, որ Իսահակը օրհնեց Հակոբը և Եսավը, հա, եւ մենք գիտենք, որ Իսահակը ոչ մեկ դժվարություն չունենար, օքեյ, ինչ կլինի, այսինքն աս ամբողջ հերոսներու կով կհիշադրագե Իսահակին, որը մեկ բան էր, զավակներուն օրհնեց, անալ խառնեց օրհնությունը, հա, Եսավին պիտի օրհներ, Հակոբին, մայրը առաջ նորեն գիները մտան, առաջ տարին, ադար խառնվեցավ, այսինքն ինչ կլա, մենք կկարծենք, որ այդ նման հավատքի գործերն է, որ մեծություն է կամ Աստծո արքայությունը, բայց Իսահակի համար մեկ բան եղավ այդ հավատքի մեծությունը, իր զավակներուն համար աղոթելը, այսինքն նա գիտեր այն կոնտրաստը այդ մեծ գործերու, մարդիկ մինչև սղոցվել էին ընդհանրը, եւ հոն Իսահակը, որ աղոթ գրավ իր զավակի համար, այսինքն արքայությունը ամենուր է, արքայությունը չսպասված տեղերն է, եմ հին գնագարանի մեջ են բոլոր երոսները։ Այո, այո, հավատքը արքայությունը դուրսը չէ, այլ մեր մեջ են։ Ուրեմն, աս ամեն ինչը մեզի կուկա վերջին էջին նսերով, որ ինչ է մեր գաղափարը արքայության մասին, հրյաներուն համար ամեն ինչը սպասված դեղն էր, որտեղ սամարացին անընդունելի էր, և նաև մարդոց, որոնք մենք չենք սիրել, որոնք մենք չենք ընդունիր, որոնք կազեն իրավիճակները, որոնք միշտ փորձենք ախել, կրնա լալ, որ հոն է Աստծո արքայությունը և Աստված մեզի հոն գուզել բանալ։